Միչիգանը հանգի Դիրբորնը հայտնի է որպես ԱՄՆ արաբական մայրաքաղաք։ Արաբական մեծամասնություն ունեցող այդ քաղաքում ապրում են արաբական ցակմամբ գրեթե 400 000 ամերիկացիներ, որոնցից շատերը դժգոհ են Գազայի հարցում ԱՄՆ քաղաքականությունից։ I'm not happy with what's happening. Դուք ճիշտ եք, ինչ տեղի ունենում եւ հույս չունեմ, որ շուտով ինչ-որ բան կփոխվի, նույնիսկ եթե Քամալա Հարիսը մտնի խաղի մեջ, չեմ կարծում, որ նա ի վիճակի կլինի մեծ փոփոխություններ բերել. I will not be silent about the scale. Քամալա Հարիսի նախընտրական թիմը ողջ Դիրբորնը պատել է գովազներով, որոնք ցույց են տալիս նրա համակրանքը Գազայի բնակիչների նկատմամբ։ Այլ մարտավարություն են որթեգրել հանրապետականների հետ կապեր ունեցող քաղաքական խմբերը, որոնք արշավ են սկսել, մատնացույց անելով Հարիսի աջակցությունն Իսրայելին եւ նրա ամուսնու Հուդայա Դավան լինելը։ We can trust she'll always support Israel. Այս ամենի ֆոնին, երբ Փարիսն անցած շաբաթ այցելեց Միչիգան, պարտավորություն չունեցող ազգային շարժում քաղաքական խումբը հայտարարեց, թե չի սատարելու նրան։ Խմբի խոսնակ Լեյլա Էլաբետն ասում է. «Ես Պաղեստինյան ցակմամբ ամերիկացի եմ եւ ողջ կյանքիս ընթացքում դեմոկրատ եմ եղել։ Ցանկանայի լինել առաջին Սևամորտ կին նախագահ անդրողների շարքում, բայց փոխնախագահ Հարիսն ինձ ցույց չի տվել, որ նա կպաշտպանի մարդկանց, որոնց մասին ես հոգ եմ տանում»։ But Vice President Harris has not shown me that she will protect people I care about. Մեծավոր արևելյան հարցում Քամալա Հարիսի դիրքորոշումը հայտնի է։ Հայտարարել է, թե սատարում է Իսրայելի անվտանգության ապահովմանը եւ Պաղեստինի իրավունքների պաշտպանությունը։ Նախագահ Բայդենը եւ ես աշխատում ենք վերջ տալ այս պատերազմին, որպեսզի Իսրայելն ապահով լինի, պատաններն ազատ արձակվեն, Գազայում ավարտվեն տառապանքները եւ Պաղեստինցի ժողովուրդը կարողանա իրացնել արժանապատվության, անվտանգության, ազատության եւ ինքնորոշման իր իրավունքը։ Պաղեստինամետ խումբը նաև դեմ է Դոնալդ Թրամփին, մտավախություն ունենալով, որ ԱՄՆ նախագահի հանրապետականների թեկնածուն ավելի շատ է աջակցում Իսրայելին։ Երբ վերադառնամ ովալաձև գրասենյակ, կաջակցեմ ահաբեկչության դեմ պատերազմում հաղթելու Իսրայելի իրավունքի իրացմանը։ Նրանք պատերազմում հաղթելու իրավունք պետք է ունենան։ Մեկ այլ Պաղեստինամետ խմբավորում հայտարարել է, թե աշխատում է հասնելու Հարիսի պարտությանը անգամ Թրամփի հաղթանակի գնով։ Ընտրություններում, այսպես կոչված տատանվող նահանգի համբավ ունեցող Միչիգանում Հարիսի ու Թրամփի վարկանիշներն այժմ մոտավորապես հավասար են։ Բայդենը հաղթել է Թրամփին Միչիգանում 2020 թվականին ընդամենը 154 000 ձայնի տարբերությամբ։ 2016 թվականին Թրամփն էլ հաղթել է Հիլարի Քլինթոնին 11 000 ձայնի առավելությամբ։ Ինչև էդիտորների խոսքով Գազայում շարունակվող հակամարտության պատճառով ձայների հնարավոր կորուստը չի նշանակում, թե Հարիսը հաստատապես պարտվելու է Միչիգանում, քանի որ տեղի ազդեցիկ Միացյալ ավտոմոբիլային աշխատողների արմիությունը իր աջակցությունն է հայտնել դեմոկրատ գործչին։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։